Hannen hört, ihr wird vorher vor Künstler po. Amen. Wenn ich schon ein Kiraki Padgame, Karchamarot Kerkenem, oder mein Hissus, Nerkastum, Jerknein, Reschtag Neri Urachutzune, Mart ganz Hammer auf Kertar Zenka, Lua Paschkarum. If Orinake Berum, Jerek, Tesaki Orinake Berum. Arachina Asume, Oben Marte, Borsch, Harjur Vochkarunena, նրանցից մեկը կորի, միթե 99-ին չի թողնի անապատի մեջ, գնա փնտրի կորած ոչխարը, երբ որ կգտնի կդնի ուսերին, ուրախությամբ կբերի, հարևաններին կկանչի ասի, ինձ հետ ուրախացեք, որովհետև կորած ոչխարս գտել եմ. Հիմա մեզնից որևէ մեկը չի կարող այդ ոչխարին դատել, ասել այն ոչխար. Ուր է իր թողում գնաս, ինչու ես հոտից հեռացել, ինչու ես դու նախընտրել են մյուս կողքի կանաչ խոտը, որ քեզ ավելի լավ էր թվում ու մոլորվել ես, չենք կար ասեք, ոչ խար այլ է, ոչ խար. Երկրորդ օրինակը, Աստված մեզ պատմում է շատ հետաքրքիր մի օրինակ, ասում է կորած դրամի օրինակը. Ուրեմն այս բաների մեջ, հրյաների մեջ, հայերի մեջ ընդունված էր, հիշում եք, ստեղ բաներ էին դնում, ճակատտոց, մետաղադրամ էր, որ արծաթից էր, և բավականին թանգ էր, դժվար էր կուտակելը, և այս կինը 10 հատ արծաթե դրամ ուներ, և մի օր այդ դրամներից մեկը կորավ, ես և դու, որևէ մեկս, մենք չենք կարող մեղադրել դրամին կորելու համար, դրամը էլի, այս կինը երևի անզգուշավարվ է, շորի մեջ է ինչ է պատատում այդպիսի բաները, երևի կլորվել անգելա չի իմացե, բայց մենք չենք կարասենք, ով դու դրամ, ինչու պախար այդ կնոշ ձերքիս, դրամը էլի, անշում ճառարկա, և մենք մեղադրելու էլ կարիքը չունենք, ուրեմն մենք երբեմն հանդիպում ենք մարդկանց, ովքեր եկեղեցուց թողնում հեռանում են տարբեր մահանաներով, առաջի հայացքից երբ որ զրուցում ես սրանց հետ, կարծես թե մեղք չունեն, մեկը պատմում է իր ոչխարի վիճակը, թե ոնց է ինքը թող է գնացել, ընդեղ ավելի լավ կանաչ խոտը երևում, գնացելա, որ այդ խոտը ուտի, մոլորվելը։ Մեկը պատմում է իր դրամի վիճակը, բա ես ինչ անեմ, այդ կինն էր մեղավոր, ես զրնգալ են ես դրամի նման ընգա մոլորվեցի, ոնց վարեց, ոնց կթավ կինը, առաջինը լույսը վարեց, հետո մաքրություն արեց, և դրամը կթավ, և կանչեց հարևաններին ու ասեց, ես դրամս կորել էր, ես կթա, ուրախացեք, ճիշտ է, բայց հիմա երրորդ պատմությունով Հիսուսը ցույց է տալիս, որ ես թե կորած դրամ, և թե ես ոչխարը սրտների մեջ խնդիրներ ունեցող մարդիկ են, շատ լուրջ խնդիրներ ունեն, և Աստված մեզ պատմում է ինչ ասում, հիշում եք ուրիշտեղ, ասմա մեր հաղորդությունը հոր հետ է, ու նրա որդու Հիսուս Քրիստոսի հետ, հիշում եք չէ, և ատում է, եթե մենք հոր հետ Հիսուս Քրիստոսի հետ հաղորդություն ունենք, մենք իրար հետ հաղորդություն ունենք, եմ Աստված ես խումբն ամեզ տվե համայնքի նման մի բան, որտեղ մենք կարող ենք կոշտ ու կոպիտ վարվել իրար հետ, կարող ենք իրար նեղացնել, բայց միշտ հիշենք, եթե որևէ մեկը, որևէ պատճառանքով, թե ոչխարի միամտությամբ գնացած, ժամանակ չունեմ, գործս խանգարում, գիտեք ինչեր են ասում մարդիկ, կամ էլ դրամի այդպես զրնգալով հեռանալու նման պատճառանքներ են բռնում,
միշտ հիշենք իր ու աստծո հետ ինչ որ բան ասխալ եւ այս տղեն որին մենք անվանում ենք անառակ որդի կանգնեց ու հորը շատ վատ բաներ ասեց կարճ պատմեմ ասում եք գիտես ես քո տղեն եմ չէ ես ժամանակ չունեմ սպասեմ յա կմեռնես յա ես քեզնից շուտ կմեռնեմ ինձ փողա պետք որ գնամ ծախսեմ շատ վատ բան ասեմ Եվ պատվիր քու հորդ ու մորդ պատվիրանը շատ կոպիտ ձևով խախտելը Սա շատ լուրջ հարց է ինքը խնդիր ունի հոր հետ Եվ տեսնում ենք երբ որ այդ փողը առնում է գնում է ուրիշ երկիր այնտեղ իր պապան չկա հայրիկը չկա ի՞նչ անա այդ փողը արխային ծախսում է քեֆեր է անում չէ Ուրեմն խնդիրը Հոր հետ էր, իրան պետքի է տենց հայր ունենա, ինչքան հորից հեռու լինի, ինքան իրա հարցերը հեշտ կլուծի, բայց ինչ եղավ, դրամը վերջացավ, և այդ երկրում սաստիկսով սկսեց, և ինքը սկսեց չքավոր դառնալ, մենք ինչքան էլ խելացի մահանաներ բռնենք աստծուց փախնելու, մի օր կանգնում ենք Են Պուշկինի գրած կոտրված տաշտակի առջև։ Չեմ ամեն հեքիաթը հիշում եք, հա՞։ Այդ ոսկե ծկնիկի, եթե բարդ բան կա, գիտես, այս կնիկը քյասիպ գյուղացի սոված կնիկը, լսում ես։ Այդ ծկնիկով սկսում է հարստանալ, դառնում է թաքուհի, չէ՞։ Բայց գիտես ինչ ասեմ։ Ասում է թող այդ ձկնիկը, որ այդքան զորություն ունի, գայինս ծառը։ Շատ լուրջ պատմությունը։ Այսօր մենք ուզում ենք մի քանի բարդույթներով լեցուն մեր կյանքի մի քանի դրվագներ ուսումնասիրենք, տեսնենք, թե մենք ինչ սխալ բաներ ենք անում, որովհետև այս մեծ պահքի շրջանը ինչ շրջան է, ապաշխարության շրջան է։ Դարձի գալու, չէ, և մեր ճանապարհները շտկելու մի շրջան է, Տերը թող մեզ առաջնորդի։ Մեր քննվելիք հարցի այսօրվա վիճակը շատ հետաքրքիր է։ Սաղմոս 25-ի մեջ ինչ է ասում։ Ասում է, քո ճանապարհը ինձ ցույց տուր, հետաքրքիր է ասում։ Եվ ասում ա սովորեցրու իմ շավիղները, ուրեմն հին ժամանակ ոնց որ հիմա է, կային հիմնական ճանապարհներ, այսօր լավից վատից այդ հիմնական ճանապարհները վերանորոգում են, փոսերը լցնում, չէ, բայց մի քիչ երկրորդական ճանապարհը, շավիղ են ասում առաջ, կամ ոտքի ճանապարհներ, դրանք ով պտի սարքի, և ինչ ասում Դավիթը, Դավիթ թագավորն ասում է, քո ճանապարհներդ ինձ ցույց տուր։ Մենք երբեմն թերանում ենք, երբեմն սխալներ ենք անում։ Մի օր մեր քույրերից մեկը եկավ, ասեց, ուզում եմ ամուսնանա, ես ինչի եք, ինչ կասես, ասում ես ինչ ասեմ, ես, եթե ես մի բան ասեմ, պատասխանատուն ես եմ դառնում, դու ամուսնանում ես, Աստծուն աղոտ քարա, թո Աստված քեզ ցույց տա, ճիշտ է? Ասեց, աղոտք եմ արե, Աստված ինչ է ասե, ասում Աստված ինձ բանը չի ասե, բայց որ բան չի ասե, ես մտածում եմ լավ։ Ուրեմն, եթե մեր կյանքի հիմնական գործերի մեջ մենք չկարողանանք աղոտքով մեր հիմնական ճանապարհը գտնենք, Ենտեղ գտնվելը գտնենք, ենտեղի սխալը գտնենք, մեր շավիղները, մանրուկների մեջ աստված չի կարող մեզ սովորեցնել, աստված ամեն բան կարող է, միտքս հասկացաք, եթե հիմնական հարցումների մեջ մենք աստծով կողնորոշում չունենանք, ճիշտ ճանապարհը չգտնենք,
աղոթքով չկարողանանք մեր տեղը, դիրքը Աստծո առաջ մարդկանց հետ լուծելու, Աստված բնավ չի սովորեցնի մեզ մանր կենցաղավարական հարցեր, որ շատ կարևոր են մեր կյանքի մեջ։ Այս բանը, որ ձեզ ասում եմ, կոչվում է գաղտնիք։ Եվ այս գաղտնիքի մեջ շատ կարևոր մի կետ կա։ Ես Հոբը ինչ ասում։ Ասում է, դու իմ ճամփաները քննում ես 13-րդ գլխի մեջ։ Ոտքերիս քայլելը զննում, շավիղներս հիշում ես։ Ուրեմն Աստված հիշում է այդ մանր մունր հարցերը, որ մեր առջև ծագեցին, մենք ինչ լուծում տվեցինք։ Եվ Աստված ինչ է ասում։ Աստված ասում է, որ նախ մեր կյանքի հիմնահարցերը մենք լուծենք։ Ես վերջերս 4-5 հոգով որոշեցինք ինչ-որ բանի համար աղոթք անենք։ Եվ այս աղոթքի ժամանակ, եթե մենք պատասխան չառնենք, թե օրինակ, թող Աստված ինձ ասի, այդ բանը հետաձգում եմ, մենք Աստծո հետ եթե պատասխան չառնենք, չէ՞, հիմնահարցը, նշանակում է մեր հաղորդակցությունը Հոր հետ ու նրա որդու Հիսուս Քրիստոսի հետ ինչ որ խաթարված է, մենք անպայման պետք է պատասխան անենք, որտեղ մեր հաղորդակցությունը ում հետ է, Հոր հետ ու նրա որդի Հիսուս Քրիստոսի հետ, այդ հաղորդակցությունն է, որ խախտվել է մեր մեջ։ Տերը մեզ թող ուշիր դարձնի, որպեսի տիրոջ ճամփաների մեջ կարողանանք հանդարտ քայլելով ընթանանք, և նրա շավիղները կարողանանք մենք ճանաչել։ Ուզում եմ այսօր ես եկեղեցու նյութն էլ կարդանք, շատ հետաքրքիր մի նյութը, բաղկացած է երկու մասից։ Տեսեք ինչ ասում Աստված մեզ։ Ասում է, մի վախենար երկիր, ցնծա և ուրախացիր, ի՞նչ։ Հովելի ժամանակ, այսօր եկեղեցին երկրորդ գլուխն է կարդում, հիչ ուրախանալու բան չկա։ Ծանր վիճակ էր հրեաների վիճակը։ Բայց Հովել մարգարեն վերակենում ասում է, ցնծա ուրախացի։ Ես էլ որպես քրիստոնյա ասում եմ, Տեր Աստված, ինչի վրա ցնծամ եւ ուրախանամ, չէ՞։ Բնական չի, երբ որ ժողովրդի վիճակը ծանր է, չէ՞։ Ինչի վրա ես ուրախանամ։ Ասմա ես վատ էի զգում, որովհետև ինքը ինձնից աղքատեր։ Հովանես Երզնկացին ասում։ Ուրեմն ասում, հիշում եք այդ տեղը, չեք հիշում։ Տեսք նախքատած ինձ գա դժվար։ Աղքատատին է, ասում ես ինձ ինչքան իրանից լավ եմ զգում, ինչքան ամոթ է ինձ։ Ուրեմն, այս վիճակների մեջ Աստված Հովելի միջոցով, Հովել Մարգարեի միջոցով ասում է, ցծացեք եւ ուրախ եղեք, որովհետեւ անապատի արոտները պիտի կանաչեն, ծառը իր պտուղը պիտի տա, թզենին ու որդատուն կխաղողը իրենց արդյունքը պիտի տան, եւ դուք, ով Սիոնի որդիներ, ով քրիստոնյաներ, ձեր Տեր Աստծո ցծացեք եւ ուրախացեք։ Ինչի վրա ցնցանք ուրախանանք, Տեր Հիսուս, հա՞։ Հլը տես ինչ ծիրուն է ասում։ Քանի որ նա պետք եղած չափով առաջի անձրևը ձեզ պիտի տա, ձեզ անձրև պիտի տեղացնե, առաջի անձրևը, վերջի անձրևը առաջվա պես, կալերը ցորենով պիտի լցվեն, հնձանները գինեով ու յուղով պիտի խորտեն, կրկին ձեզ պիտի տամ այն տարիների պտուղները, որոնք մորեխը, ջորյակը, գրվիչն ու խառնիչը ձեր մեջ գրկած են մեծ բանակս կերան։ Ուրեմն ինչ ասում Աստված։ Ասում է, ես հատուկ վնասատուները եմ գրկե, ձեր ապրուստը կերան, ձեր ուտելիքը կերան, դուք էսօր սովածացաք, հիմա ասում է, ցնծացեք, ուրախացեք։ Ինչի համար Տեր Աստված, որովհետև առատորեն պիտի ուտեք ու կշտանաք, ու ձեր Տեր Աստծո անունը պիտի օրհնեք, որ ձեզ համար հրաշքներ արեց, իմ ժողովուրդը հավիտյան պիտի չամաչի։
Մենք այս մեծ պահքի մեջ բոլորս մեկ ժամ վերցրած աղոթք ենք անում, չէ՞։ Աստված մեզ ինչ է ասում, գիտեք, ասում է պդի օրհնեմ, դուք պդի չամաչեք։ Ի՞նչ հետաքրքիրը։ Ոնց որ թե, մի հատ բան էլ ասեմ ձեզ, Աստված մեզ մի բանի տեղ տնում է։ Լավ է, չէ՞։ Շատ լավ է, այո։ Հիմա մենք այս բանից ոգևորվում ենք և առաջ ենք գնում Հովելի հաջորդ պատգամը։ Աստծո ուզածը ի՞նչ է։ Նայ այս խորտ տղա եմ ասում, անառակ որդին ի՞նչ արեց։ Իր կյանքի մեծագույն հարցը լուծեց։ Օրինակ գնայինք ասեինք, տղա, այդ ի՞նչ է քո արածը, ինչի վերկացար բաժանվեցիր, ի՞նչ դու ասեր, գիտես, ասում էր, այմարդ, ընդեղ, հեռու տեղը, այնքան լավ է։ Գիտես կա լավ, ռուսները այդ պատմությունն ունեն, չէ, ասում է, որտեղ մենք չկանք, ընդեղ լավ է։ Ընդեղ հայրիկս ամեն արածը շիքնի, ինչ ուզեմ կանեմ։ Այսինքն ինքը իր ճամփաների մեջ տերը չճանաչեց և իր շավիղները Աստված չուղղեց։ Ինչ եղավ, գիտեք, գնացել է Քեֆանը, հետո գնում է, որ խոզ պահի, այս խոզերը չաղացնելու համար կեր են տալի, մի օր այս մարդն ասում է, սոված եմ, այ մարդ, սոված, այս խոզի կերը վերցնեմ ուտեմ, տեսա՞։ Մարդը գալի ասում է, խոզի տերը ասում է, չհամարձակվես այդ թանկ պտուղը ուտես, էդի խոզերի համար է։ Իս մարդը ասում է, մեղա Աստծո, ես ինչ աստիճանի եմ, ես ինչ է, այսօր չեմ ուզում հեռու գնալ, մեր տները նայեք, մենք մտածեցինք մեր երեխեքին լավ շորեր կհարցնենք, հա, ես կառնենք, այն կառնենք, խոզ դառան, խոզի կյանքի իջան, և այսօր մենք նայում ենք հեռուստացույցը, միացրեք, լսեք մեր հանճարեղ են մեկն ասում է, աստղ, ես ինչ, աստղը գալիս է, ոչ երկել գիտի, շարժ ձևերը, ոչ արաբականը, ոչ քրդականը, ոչ եզդիա, ոչ հայա, բայց աստղը, ինչի աստղը, չգիտես, հավատացնում եմ ձեզ, եթե մեր ճամփաները մենք չճանաչենք, Աստված մեր շավիղները չի կարանու օրհնի, ասելու է, ձեռքս հետ եմ քաշում, ձեր կյանքը չեմ օրհնում, Տերը թող մեզ ողորմություն անի։ Բայց Աստված հետաքրքիր բան է, Աստված ասում է, ախր հիշեք, ես մարդ չեմ, ես ձեր նման չեմ, ես առատ ձեզ պիտի օրհնեմ, տես ինչ ասում, սրանից հետո ասում է Աստված, իմ հոգիս ամեն մարմնի վրա պիտի թափեմ։ Ինչ ա նշանակում հոգին թափել։ Երբ որ լցնում ես բաժակը, դու կամաց լցնում ես, չէ՞, որ չթափի շշի մեջ, բայց երբ որ հորդում ես, թափում ես, լցնում ես, սաղ գնում ա կողքերն էլ, հա՞, այդ բաժակի մեջ կարող ա շատ էլ քիչ լցվի։ Աստված ասում է, իմ հոգին, Աստծո Սուրբ հոգին, պիտի առատ լցնեմ երկրի վրա, հլը լսեք ինչ անում, ձեր տղաները, ձեր աղջիկները պիտի մարգարյանան, ձեր ծերերը երազներ պիտի տեսնեն, ձեր երիտասարդները տեսիլքներ պիտի տեսնեն, ծառաների վրա, աղախինների վրա էլ այն օրերը իմ հոգին պիտի թափեմ, երկնքի մեջ երկրի վրա նշաններ պիտի դնեմ, արյուն կրակ ծուխիսյուն, արևը խավարի պիտի դառնա, լուսինը արյունի, դեր տիրոջ մեծ և ահեղ օրը չեկած, ամեն ով որ տիրոջ անունը կանչի պիտի փրկվի։ Չէ, դա քրքիր բան ասում, ուրեմն շատ մեծ փրկություն անելու Աստված, ինքը ասում է, եթե հանկարծ մեկը իր եղած տեղից կանգնի ու Աստծո անունը կանչի, նրան փրկելու եմ, հա, ինչ մեծ բան է, հա։ Ուրեմն եթե սրտիդ մեջ հավատաս, բերանով խոստովանես, Աստված փրկությունը պատրաստելու բոլորիս համար, Տերը թող ամենքիս օրհնի։
Esor uzas chuzats meg bolores es vochkhari naman baner enk anam mi kich dzhvara martun ases du vochkhares meg savas monorvum ek ima ankerts asem yete ko kyanqi himnarar hartseri mej astatson ches mangali ha maner hartsere kes k hetakrkren Weil Astwatz Irkusowel Schat Heda Kirkire. Heda Kirkire war Astwatz zusammen mit Yanki Himna Harzere. Iranitz Stanang. Iranitz Lutzum Stanang. Und er gesagt, war Akzeptan Himna dir Aji Elisabethin. Astwatz zusammen. Mehr muss Nazi. Wer ist Kovratzeragir und ein Tausend Witze Tarika? Wisst du was? Es ist keine Hürde, wo Nasmas mit Ayach Chilla Willi. Ով պատես է մեր Յարփուզում Կիլիկիայում այս սաղ շրջանում որ ջահել աղջիկը չամուսնանա չլնող բանը սրան զորովից ամուսնացնում են ամուսինը կարճ ժամանակ մահանում է սրա ծնողների մեջ վախ ապա ասում են մենք աստծո դեմ մեղ գործեցինք երբ որ այս կնոջը հետ են բերում հերանստուն Սաղ գյուղը իմանում է, որ ես աղջիկը, ջահել աղջիկը, ինքը երազ էր տեսը, տեսիլք էր տեսը, աստծուցը, որովհետև աստված ամուստում ահող ցույց տվեց, որ սրանք սխալ են արել, որ այդ բանը քայլը արել են, ու ամբողջ գյուղի վրա, որտեղ ելնում են համ թուրքեր, Յարփուզ, հա, Յարփուզ, չես մոռանա, Յարփուզ, Յարփուզ գյուղը, այդ համ կեսը թուրք են ըլնում, կեսը հայ, ամբողջի վրա վախ անգրում։ Տեսեք, շատ կարևոր է, որ ես իմ շավիղները շտկեմ, իմ ճամփաների մեջ Տերոջը ճանաչեմ։ 1978 թվականին մեր եղբայրները ինձ կանչեցին, ասին, ինչի՞ չես ամուսնանում։ Չէ ասում, մենք աղոտք ենք արել, դուք դե ամուսնանաս։ Լսում ես, հա, ուշադիր լսում ես։ Ամուսնությունը կարևոր բան էր, բայց ես դե ջայլ տղա վախում էի։ Այսօր, եթե աղջիկներին տղեկին հարցնես, այսօր 100 անգամ շատ են վախում, քան 1978 թվականին։ Սա վախում են Եվ ես եղբայրները ոգևորեցին ամուսնացա։ Այսինքն սրանք մեր հիմնական քայլերը մենք շտկեցինք։ Մի դեպք էլ պատմեմ։ Մի օր ես ջեման ասում ես քեսս դիրքով, ասի, գիտես ինչ, Աստված սրտիս մեջ դրել է, որ ես գնամ Բաքու ավետարան քարոզելու, համ վախում եմ, համ էլ Չեմ ուզում ես թուրքերը ավետարան լսեն։ Թոթեց շարվեշարը դժոխ գնան։ Ասեց ինչքան ժամանակ, ասեց ասի մի տարի։ Ասեց արի իրար հետ գնանք։ Լսում ես։ Վիր կացանք իրար հետ գնացինք Բաքու։ Ոնց ասեն, թերթիկներ ունեինք, եղբայրակցության պատմության մեջ թերթիկի նկարը կտենանք։ 10,000-ի չափ բաժանեցինք։ Բայց մի բան տեսանք, ասկե շատ բան տեսանք, մի հատ վատ բան տեսանք, մեր հայրը կներ եկել է, եկեղեցը շատ կտրված է, հայրեն ասաց մենք ամնաստված շողովուտ ենք դարձել, այսօր տաքսի շոֆերին պատմեցի, այդ Բաքվի ջարդերի ժամանակ մենք բարեկամներ ունեին Հայաստանում, սրանց երեխուն, խելոք երեխեք ունեին, երեխեն մայթուն կանգնած, քուրու աղբեր ավտոնեկի խփեին, այտենց որոշ օգտակար եղանք, օգնեցինք հիվանդանոց բանտարան, այս տղեն ասեց ձեր հայերը շատ վատ մարդիկ են, ոնց են Բաքվում կարացե հայերին խփեն, արա բա դուք համայնք չեք եղել, 200,000 հավաքվեին, սա
Բաքուն կլցնեն ջուրը։ Մենք խոնար, հնազանդ, իրար հարգող, ասենց համայնք չենք եղել։ Հետո ես ընդե հայրից հանդիպեցի, իրան պատմեցի ես բարորդին, ասի շատ մեծ պաշտոնյա էր, ասենց աշքովը ստելում էի հայրին կոտորում էին, չէի հավատում, ասում է անհնար բանա, ԿԳԲ-ի շեֆ էր, մի հատքին, իրար այդ գիշերը կանգնած այդ ոտու ձեռ ջարդված տատիներին էին դիմավորում օդանավակայանում, տեսեք համայնք գոյություն չունի, այսօր լավ վատ, տկար սխալ, մենք համայնք ենք, և շատերը մեր համայնքից կարողա թողեն գնան, ոչխարի նման մոլորվելով, դրամի նման ընգած զրնգուն չեմ մանում ուր են գնացել փոշիների մեջ, մենք միշտ հիշենք, այդ մարդիկ խնդիր ունեն Աստծո հետ, մեր հաղորդակցություն հոր հետ է, ու նրա որդու Հիսուս Քրիստոսի հետ, կարաս օգնի, չես կարա աղոտ քարը, սա է մեր վիճակը, մեր դիրքը, մեր Աստծո հրամայածը, և մենք ինչ ենք ուզում, մենք շատ ենք ուզում, շատ ենք փափագում, որպեսզի աստվածային այս ճշմարտությունը մեր սրտի վրա Սուրբ Հոգին գրի, և մենք կարողանանք կատարենք, շատ դժվար է գիտեք, որ մենք Աստծո շավիղ, Աստծո ճանապարհները, մեր կյանքի համար առաջարկած ճանապարհները չենք ուզում ճանաչենք, բարդ բան է, Աստված էլ ասում է, դե գնացեք ասում է, ես ձեր շավիղները, կյանքի մանրմուններ, կարևոր էական բաները, թե հոգևոր, թե մարմնավոր, ձեզ չեմ սովորեցնի, Տերը թող մեզ ողորմություն անի, խղճա, և մեր կյանքի հիմնահարցերը իրար հետ, Քրիստոսի հետ անձամբ մենք լուծումներ տանք, որպեսի կարողանանք մեր շավիղների մեջ, մեր կյանքի մանրունքների մեջ, փառավորել ամենասուրբ երրորդությանը։